Ալիքներին նոր, բազմազան եւ ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Վարչապետը կարգավիճակա, որ աշխատանքա, որը այդ աշխատանքի պետքա պատրաստ լինել։ Եվ էդ էլ ասեմ, այնպես չի, որ դա տենց բանի չափման միավոր կա, հոգեբանորեն պատրաստ լինել, իսկ ինչա դա նշանակում, ինչա դա նշանակում։ Իվերջո այսօր ազատության ռադիո կա, իվերջո ցանկացած մարդ ունի իր ուժեղ կողմերը, իր թույլ կողմերը, իվերջո մարդը էմոցիոնալ էակա, կարող է այս պահին պատրաստ լինել, հաջորդ պահին պատրաստ չլինել, հետո նորից վերակենդանանալ եւ այդպես շարունակ։ Ես վերջերս ես կարծեմ միտեղ հրապարակային այդ մասին էլ եմ ասել, ես ասել եմ, որ կարծեմ մեր կառավարության եւ քրիստոնեության հարաբերությունների մասին էր, եւ իմ ասածի մեջ չափազանցություն չկա, կարծեմ ասել եմ ես այդ մասին։ Ես ասել եմ, որ մեր առանձնահատկությունը որն է, որ մենք ամեն օր մեռնում ենք եւ ամեն օր հարություն ենք առնում, եւ կարող եմ ասել, որ վերջին 5 տարվա ընթացքում 100 անգամ, հարյուրավոր անգամներ մահացել եմ եւ հարյուրավոր անգամներ հարություն եմ առել իմեռելոց, եթե կներեք, շատ բան չհնչի, ինքնա տենց հիմա էլ չասեն, որ ես ինքս ինձ աստված ասում եմ, բայց հակառակ իմաստով, մարդկային իմաստով։